որ Աննա Հակոբյանը եւ Փաշինյան զույգը շրջում է մարզերում եւ կրթում է հանրությանը, դա կազմակերպում է փակ նիստով։ Ձեր համար հարցեր չի առաջացնում, որովհետեւ ըստ էության կրթելը հրապարակային պիտի լինի, որ վարակիչ լինի, ավելի մեծ քանակով մարդկանց ներգրավի։ Ինչ են խոսում փակ դռների հետևում, որ վախենում են դա հրապարակայնացնել։ Անկեղծ ասած, ես չեմ իրենց բովանդակությանը չեմ հետևում, իսկ խորապես տեղյակ եմ, որ վարչական լուրջ վարչական ռեսուրս է օգտագործվում եւ շատ այսպես մամուլի քարտուղարներ, բաներ գիտեք, այդ վարչական ռեսուրսի այդ մի շրջանակ կա, միշտ ստրկահաճ եւ բան օրվա պոլիտկոռեկտության շրջանակում գնում են եւ ստիպված են գնում, որովհետեւ այն պրիմիտիվ բացատրությունը կա, տուն ենք պահում։ Պիտի գնան, գլուխները կախ լսեն հերթական մեկին գումարած մեկը կամ մեկին գումարած մեկը երկու չէ, այլ է, որտեւ տրանսֆորմացիա է կատարվում։ Սա հանրային ուղեղների տրանսֆորմացիա է կատարում իրական Հայաստանի գաղափարախոսության։ Իրանք հիշում եք մենք մի ժամանակ որ ասում ենք տրանսֆորմացիա է կանում հայկականության ինքնության ջնջում, հիմա խոստովանում են որ այո, էս է իրական Հայաստանը, Թուրքի ուզած Հայաստանը։ Իրենք Թուրքի ուզած Հայաստանը վերաձևում են ըստ իրենց աթոռի եւ իրենց կիսավարտ եւ անավարտ կրթությամբ եւ if առաջին անգամվա զարմանքով ողբը եթե ինձ ժամանակին խորենացու ողբը ժամանակին մատուցեին ես կիմանայի կարթեի իմանայի եթե նոր այո ոչ ողբը ոչ այո կամ Թումանյանի դառնացած ժողովուրդ հոդվածաշարը Եվ գիտեք, այդ ինձ հիշեցնում է մի անեկդոտ կներեկան լրջացրեցի, այդ տաքսի վարորդը ցեղասպանության մասին լսում գնանք Թուրքիա, հիմա այս առաջին անգամվա զարմանքով հայտնաբերում, բայց այս ամեն ինչը շատ ավելի ակնհայտ է։ Սա նախընտրական քարոզչություն է եւ սեփական նոր, որտեղ այս վարկաբեկված թիմին պիտի նոր թիմ փոխարինի։ Իրենց վարկանիշը, ինչքան էլ իրանց ճղեն, չգիտեմ, անցյալի ռևիզիայով զբաղվեն, ասեն, որ դուք սխալ եք, բան հանրային հրեշայնացումը շարունակեն նախկինների, այլևս սպառվել է։ Այդ կապսուլը սպառվել է։ Եվ նաև այդ մարդիկ է սպառվել, ովքեր նարատիվները գեներացրել են։ Հիմա պետք է նոր թիմ առաջ բերել, եւ այս քաստինգ են անում, թե հաջորդ թիմը ով պիտի լինի, եւ նաև մի բան էլ ցավոք սրտի մեր ժամանակների մի դառը բացահայտում էլ արեցինք շատերս, ինչպես եւ ես, մեր հանրային գիտակցության մի մակարդակ կա անթույլատրելի կամ ոնց ասեմ պետականության հետ ոչ ներդաշնակ մի զանգված կա։ Եվ իրանք հենց այդ զանգվածի վրա են իրենց շեշտադրումը անում, խոսնակ EM-ը մտեք եւ տեսեք խոսնակ EM-ում չքարոզեմ ես դրանց, բայց հատուկ պրպտում են եւ պեղում են եւ այդ տեսակներին են բերում այսպես բերում են առաջին գիծ մարդիկ, ովքեր ատելության խոսք, հանրային դա ազգային ինքնաոչնչացման մի հատ բան է։ Այսպես ճանապարհ են ворթեգրել եւ այդ տեսակին միգուցե այդ տեսակ, որը արմատական լուրջ կրթություն չունի, կարող են նույնիսկ ապացուցել, որ մենք այս տարածաշրջանում եկվոր ենք եւ այս դեգրադացիան, հանրային մտքի դեգրադացիան սկսվեց կրթական համակարգից, կրթական չափորոշիչներով, դասագրքերի փոփոխությամբ, տրանսֆորմացիա, իրական դեգրադացիա։ Ես ոչ թե դեմ եմ հանրության կրթելուն, բայց դու կարող ես այդ խմորից ստանալ վիրտուոզ ինչ-որ մի գլուխգործոց եւ ընդհանրապես մի բան, որը պարզ թափվելիք է, ինչպես արևմտահայերին ասում, հիմա իրենք կրտում են, թե կրթում, այլ կրտում, ԺՏ բառերով հանրային մտածողությունը մեզանից, տեսեք, իրենց իրական Հայաստանի գաղափարախոսությունը եթե կարդաք, ինքը շատ նախնական բնազդային ինստինկտների վրա է լավ ապրել, ուտել, որտեղ հաց, կաց, խաշլամա, երեք մսով ճաշ, լսում ես ուղեղդ հալվում է։ Գիտես, եթե դա ինչ-որ մի բեսեդ կայում լսես, տենց սովորական կենցաղային խոսակցություն, գոյության իրավունք ունի, բայց սա խոսվում է այս ամբիոնն է գլխավոր ազգային կրթելու ամբիոնը, քաղաքացու կրթելու ամբիոնը եւ այդ տեսակ ինչ չափանիշներ է սահմանվում, այդ է մեր ողբերգությունը, դրա համար նաեւ փակ են պահում, ինչու են փակ պահում, որտեղ այնտեղ ուղեղների լվացումը տեղի ունենում եւ նաեւ սեփական նաեւ տեսեք սպրդել էր Վանո Սիրադեղյան, Հրանտ Մաթևոսյանը չբաժանել է եւ այլն կամ Նարեկացու ողբի հետ։ Նաեւ քողարկեն այդ բոլոր բաները այնքան ակնհայտ է։ Սա նոր քարոզարշավ է եւ նոր թիմի քաստինգ